Good afternoon. Varje år. It is wonderful to be with you. Հիանալի է ձեզ հետ լինել. I now have so much to do today. Այսօր շատ բան ունեմ անելու. But I want to say greetings from South Africa. Ուզում եմ հարավային Աֆրիկայից իմ ողջույնները ձեզ փոխանցել. I love Armenia. Շատ եմ սիրում Հայաստանը. I'm not even sure why. Նույնիսկ չգիտեմ էլ թե ինչու. A few years ago I came to speak at a youth meeting at the campsite. Մի քանի տարի առաջ եկել էի ճամբար այնտեղ երիտասարդների հետ խոսելու. It was one of the most difficult meetings for me ever. Երբևէ իմ ունեցած ամենադժվար հանդիպումներից մեկն էր. When I was flying into Yerevan I still had no message. Որովհետև երբ որ Հայաստանի վրայով ինքնաթիռով թռնում էինք, դեռ չէինք իջել, դեռ պատգամ չունեի։ And this meeting was 4 days. Եվ այդ պատգամը 4 օր, այդ հանդիպումը, որ ունենայինք, պետք է 4 օրով լիներ։ It's a big problem when Pastor Rafi is there and you have no message for 4 days. Դա մեծ խնդիր է, երբ որ Ռաֆի ղպայն արդեն ճամբարի տեղում է, 4 օր կոնֆերանս պետք է լինի ու դու պատգամ չունես։ When we were driving to the campsite. Երբ որ արդեն հասնում էինք ճամբարի տարածք, I was saying, God, you must tell me what to say to these people. Ասում եմ Տեր Աստված, ինձ պետք է ասես, մի բան ասես, որ ես մարդկանց փոխանցեմ։ And the Lord just said this to me. Եվ Տերը հենց այդ պահին ինձ այս խոսքն ասեց. Tell them. Ասա նրանց. To embrace the raindrops that are falling. Հավաքեն անձրևային կաթիլները, որ հեսա պետք է թափի։ And for 4 days I spoke about rain. Եվ 4 օրվա ընթացքում շարունակ ես խոսեցի անձրևի մասին։ And the last day it was pouring with rain. Եվ վերջին 4-րդ օրը հորդառատ անձրև եղավ։ And those 4 days. Եվ այդ 4 օրերը changed the direction of my ministry. Փոխեց ամբողջությամբ իմ ծառայության ուղությունը։ That's why I love Armenia. Ահա թե ինչու եմ սիրում Հայաստանը։ There's a huge deposit in my own spirit from that time. Այդ ժամանակ մեծ ներդրում եղավ իմ հոգևոր ընկալման, իմ հոգևոր ծառայության մեջ։ And one day I might come and tell you the story, but not today. Մի օր պատմություն կպատմեմ, բայց դա այսօր չեմ պատմի։ I want to speak to you this morning. Այս առավոտ ես ուզում եմ ձեզ հետ խոսել about a subject that I have termed it's a new day. Մի թեմայի մասին, որ կոչվում է նոր օր։ We in the church around the world. Մենք եկեղեցին, որպես ամբողջ աշխարհում գտնվող եկեղեցի, we have come through a very difficult year in 2016. 2016 թվականը բավականին դժվար տարի էր ընթացքեր. And every church has a different story. Եվ յուրաքանչյուր եկեղեցի ունի իր տարբեր պատմությունը. But it seems like we've been in this difficult period. Բայց եթե ասքիր է, որ կարծես թե բոլորս էլ այդ դժվար ընթացքի միջով էինք անցնում ամբողջ աշխարհում։ In many ways and I don't want to spend time there. Չեմ ուզում ժամանակ կորցնել եւ ասել թե ինչպես դա ի հայտ եկավ, ինչպես դա իրավիճակները եղան։ But I really believe. Սակայն իսկապես հավատում եմ. That as we crossed over into 2017. Երբ որ անցնում էինք դեպի 2017 թվականը. We crossed over into a new era with the Lord. Տիրոջ հետ նոր ժամանակաընթացքով անցանք։ There are times that men do things. Ժամանակներ կան, երբ որ մարդիկ մի բան են անում։ And they turn out to be wonderful. Եվ դա մի ինչ-որ հիանալի բան է կատարվում դրանից։ But there are times when God does something. Սակայն ժամանակներ են լինում, երբ որ Աստված է մի բան անում։ And it becomes unbelievable. Եվ դա լինում է մի անհավատալի բան։ All of church history shows that to us. Եվ եկեղեցու ամբողջ պատմությունը դա մեզ ցույց է տալիս։ Now I would like for you to turn to your Bibles. Acts chapter 2. Եկեք միասին բացենք մեր Աստվածաշնչերը Գործ առաքելոց երկրորդ գլուխ։ I will ask Anahit to read for us from verses 1 to 4. Ես կկարդամ երկրորդ գլխից առաջինից 4 խոսքերը։ Shall I? Գործ առաքելոց երկրորդ գլուխ առաջինից 4 խոսք։ Եվ երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, ամենքը միաբան մեկտեղ էին։ Եվ հանկարծակի երկնքիցը մի հնչյուն եղավ, սաստիկ փչող քամուպես, եւ լցրեց բոլոր տունը, ուր նստած էին։ Եվ երևցավ նրանց բաժանված լեզուներ, ինչպես կրակից, եւ նստեց նրանց ամեն մեկի վրա։ Եվ ամենքը Սուրբ Հոգով լցվեցան եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։ And then we read from verse 36 to verse 41.
36-ից մինչև 41-րդ խոսքերը նույն գլխի։ Հիմա թող ստույգ գիտենա Իսրայելի բոլոր տունը, որ Աստված նրա Տերը եւ օծյալ արավ եւ սույն այս Հիսուսին, որ դուք խաչեցիք։ Եվ երբ որ այս լսեցին, իրենց սրտերումը զղջացին եւ ասեցին Պետրոսին եւ մյուս առաքյալներին. Ինչ անենք, մարդիկ եղբայրք։ Պետրոսն նրանց ասաց. Ապաշխարեցեք, ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգով պարգևը ընդունիք, որովհետեւ ձեզ եւ ձեր որդկանց համար է այս խոստումը եւ ամեն հերավորների համար, որոնց մեր Տեր Աստվածը կկանչե։ Եվ ուրիշ շատ խոսքերով վկայություններ անում, դնում եւ հորդորում եւ ասում. ազատվեցեք այս քյուր ազգիցը։ Եվ նրանք նրա խոսքը հոժարությամբ ընդունեցին, մկրտվեցան եւ այն օրը 3000-ի չափ հոգի ավելացան։ Ամեն։ Ամեն։ We have to listen to what the Lord says. Մենք պետք է լսենք, թե ինչ է ասում Տերը։ Ամեն։ Ամեն։ Now, these disciples that we were reading. Այս առաքյալների մասին, որ նոր կարդում էինք, they were going through an emotional roller coaster. Նրանք էմոցիոնալ մի հատ խառնաշփոթի միջով էին անցնում. They were so happy when they knew or got to know Jesus. Նրանք այնքան ուրախ էին, երբ որ Հիսուսին ճանաչեցին, Հիսուսի մասին իմացան. He's this man that was doing miracles. Ես էս մարդն էր, որ հրաշքներ էր կատարում. He was attracting people. Նա իր ուշադրությունն էր սևեռում, մարդիկ նրան էին իրաց ուշադրությունը սևեռում. And then they found out that he is the Messiah. Եվ նրանք պարզեցին, որ այդ մարդով հրաշք է անում, նա Մեսիան է. And in their mind they were thinking he is coming to establish the kingdom. Եվ իրենց մտքով իրենք այսպես էին կարծում, որ նա եկել է թագավորությունը կարգավորելու, հրճակելու. And we are his disciples. Եվ մենք էլ իր աշակերտներն ենք. And the next moment he was put on a cross and he died. Եվ հաջորդ գործողության ընթացքում տեսնենք, որ նրան խաչը հանեցին եւ նա մահացավ. One minute they were soaring. Նրանք կարծես թե այդ մի ընթացքում զգացին, որ խորտակվում են։ And the next minute they were in the hole. Ամի պա ոգևորված էին, իսկ հաջորդ ընթացքը հասկացան, որ նրանք գտնվում են փոսի մեջ։ Completely disillusioned. Ամբողջությամբ անհասկանալի իրավիճակ։ We thought he was the Messiah. Մենք կարծում ենք, որ նա Մեսիան է։ And suddenly he rises again from the dead. Եվ հանկարծ նա մահից վերակենդանացավ։ He is found walking with them. Նա նրանց հետ էր քայլում։ He shows himself to 500 of them. Նրանց 500-ին նա ցույց էր տալի իրեն, հայտնում էր։ He does again miracles and signs and wonders. Նա հրաշքներ էր կատարում, նշաններ էր ցույց տալի, ամեն ինչը դանում էր։ And for them they are flying again. Եվ նրանք օթերի մեջ էին իրենց զգում Հիսուսի հետ։ They knew the scripture. Նոր խոսք։ And the scripture was speaking that Messiah would actually die and suddenly they realized now he is here. Եվ խոսքի մեջ կար, որ Մեսիան պետք է մեռնի եւ նրանք հասկանում են, որ ախր հեսա ինքը էստեղ է։ And then they get together. Եվ հետո նրանք միասին մի տեղ էին։ And Jesus speaks to them. Եվ Հիսուսը նրանց հետ խոսում է։ Wait in Jerusalem till the Holy Spirit comes. Մնացեք Երուսաղեմում եւ սպասեք մինչեւ որ Սուրբ Հոգին գա։ Don't go away till he comes. Մի գնացեք, ուրիշտեղ մի գնացեք, մինչև որ Սուրբ Հոգին չգա։ And then he says this. Եվ նա հետևյալն է ասում նրանց. You will receive power. Դուք զորություն կառնեք։ When the Holy Spirit comes. Երբ որ Սուրբ Հոգին գա։ And you will be my witnesses. Եվ դուք կլինեք իմ վկաները։ In Yerevan. Երևանում։ And in Armenia. Հայաստանում։ And in this whole region. Եվ ամբողջ տարածաշրջանում. And to the ends of the earth. Եվ աշխարհի բոլոր ծայրերում. And after he said that. Եվ հենց այս խոսքերը ասելուց հետո. He was taken up before their eyes. Մի նրանց աչքերի առջև նա երկինք համբարձվեց. And verse 9 says. Եվ 9-րդ խոսքն ասում է. They were standing staring into the sky. Նրանք կանգնած աչքերը հառած երկինք էին նայում. Where are you going to, Jesus? Ո՞ր ես գնում, Հիսուս. I thought you were establishing your kingdom. Ես կարծում էի, որ քո երկրի վրա եկել ես թագավորությունը թիմնես. They were so disillusioned. Նրանք այնքան շփոթված խառնված էին
that the angel of the Lord had to come and speak to them. Որ հարգ եղավ, որ երկնքից հրեշտակը գա եւ նրանց հետ խոսի. Men of Galilee. Գալիլեացի մարդիկ. Stop staring into the sky. Ոչ թե աչքներդ վերև հառած եղեք. The way you've seen him go. Ինչպես որ տեսակ նա գնաց. Is the way he will return. Հենց այդ կերպ է նա կվերադառնա. They were on an emotional roller coaster. Նրանք էմոցիոնալ խառնաշփոթ անհասկանալի իրավիճակում էին. Many of us are on an emotional roller coaster. Մեզանից շատերն էլ այդպիսի էմոցիոնալ զգացմունքային խառնաշփոթ իրավիճակում էին. Եկեղեցիները նույն այդ իրավիճակներում են։ Then we see the beginning of revival, then there's nothing. Տեսնում ենք այստեղ արթնության սկիզբը, հետո տեսնում ենք բան չկա։ Then we see some things happening and then it's quiet. Տեսնում ենք ինչ-որ մի բան կատարվում, հետո տեսնում ենք լռություն։ But Jesus said, I will build my church. Սակայն Հիսուսն ասել է, որ ես իմ եկեղեցին կկառուցեմ։ So where are you, Jesus? Այսպիսով, Հիսուս, որտեղ ես? And we're on this roller coaster. Մենք էլի այդ խառնաշփոթ անհասկանալի վիճակի մեջ ենք։ And then suddenly the scene changes in the book of Acts. Եվ հանկարծ իրավիճակը սցենարը փոխվեց գործառակելոցում։ We find the disciples in the upper room. Տեսնում ենք, որ առաքյալները նրանք վերնատանն են։ The upper room was not a spiritual place. Դա հոգևոր ինչ-որ մի վայր չէր։ It was a place where they were living. Այդ ամ վայրն է, որտեղ որ իրենք մնում էին, ապրում էին։ And I think that the door of the upper room was locked. Ես կարծում եմ, որ այդ վերնատան դուռը կողպված էր։ I think the disciples that were inside there were scared. Ես կարծում եմ, որ առաքյալները, որ ներսում էին գտնվում, նրանք վախեցած էին ու դուռը կողպել էին ներսից։ Why do I say that? Ինչու եմ սա ասում։ Because during the feast of Passover. Որովհետև Զատիկի այդ օտոնակատարության ժամանակ That was when Jesus was crucified. Դա այն ժամանակն էր, որ Հիսուսին խաչել էին. When there was a feast in Jerusalem. Երբ որ օտոն էր Երուսաղեմում. People had come from many different places in the area to the feast. Գալիս էին այդ տոնի համար տարբեր տեղերից հրեաներ այդ վայրը տոնելու համար. At the feast of the Passover. Զատիկի տոնի օրվա առիթով. Many of those that had come. Նրանք ովքեր որ եկել էին. Agreed to the crucifixion of Jesus. Նրանք to the crucifixion of Jesus. Նրանք ներկա են եղել Հիսուսի խաչմանը, խաչվելուն. They agreed, put him to death. They agreed that he must be killed. Sorry, նրանք համաձայն էին, նրանք համաձայնվել էին Հիսուսի խաչվելուն, նրանք տեսել էին Հիսուսի հարությունը. And then the feast was over. Եվ դրանից հետո արդեն տոնը վերջացավ։ Հիսուսին թաղել էին։ The people left. Մարդիկ գնացել էին։ But in Acts chapter 2. Սակայն Գործառակելոց երկրորդում։ Is now the feast of Pentecost. Ահա Պենտեկոստեի տոնն է։ And they are all back from everywhere in Jerusalem. Ահա նորից այդ նույն կարծես թե մասնակիցները վերադարձել էին Երուսաղեմ։ And I think the disciples were scared. Ես կարծում եմ, որ առաքյալները վախեցած էին։ These people will see us. Այդ մարդիկ ովքեր նախկինում մեզ տեսել էին recognize us. Մեզ կճանաչեն։ Maybe we'll be in trouble next. Մենք հաստատ խնդրի մեջ կառաջանանք, կընկնենք։ That's my interpretation. Սա իմ բացատրությունը մեկնաբանությունն է։ But while they are in this upper room. Բայց երբ որ նրանք մինչդեռ գտնվում էին այդ վերնատանը, suddenly. Հանկարծակի. Let me tell you. Թույլ տվեք ասեմ։ I can speak all morning about suddenly. Ես կարող եմ ամբողջ օրը խոսել հանկարծակի մասին։ Because when God moves. Երբ որ Աստված գործում է, շարժվում է։ It usually is suddenly. Նա դա սովորաբար հանկարծակի է լինում։ It happens quickly. Արագ է լինում։ The Bible says. Աստվածաշունչն է ասում։ Suddenly. Հանկարծակի։ There was a wind. Մի քամի եղավ սաստիկ։ A mighty wind. Սաստիկ քամի եղավ հանկարծակի։ It made such a noise. Այնքան մեծ աղմուկ առաջացրեց։ That the people of Jerusalem were running to come and see what the noise was about. Որ Երուսաղեմի ժողովուրդն եկան ու տեսնեն, թե այս ինչ է կատարվում այստեղ, ինչ աղմուկ է սա։ The disciples were still in the room. Առաքյալները դեռ սենյակում էին։ I think the door was still locked. Ես կարծում եմ, որ դեռ դուռը փակ էր, կողպված էր։ Thousands of people were outside. Եվ որ հազարավոր մարդիկ դրսում կանգնած էին։ What is going on? Ինչ է պատահել։ This wind that is blowing. Քամի սաստիկ փոթորիկ է։ And while the wind is blowing on the outside. Եվ որ դրսում սաստիկ փոթորիկն էր։ The fire of the Holy Spirit is falling on the inside. Սուրբ Հոգու կրակը ներսում էր թափվում։ And it does not fall on one person. Եվ
ոչ թե մեկ մարդու վրա էր թափվել. It falls and splits to everybody. Նա թափվեց կրակը եւ բոլորի վրա եղավ. Oh, listen to me this morning. Լսեք այս առավոտից. There is a moment in Jesus. Հիսուսի մոտ այդ պահը կա. In our lifetime. Մեր ժամանակում. When we will again see that kind of move of the Spirit of God. Եկո մենք նորից կտեսնենք Աստծո այդ զորավոր շարժումը. It will not just fall on one or two superstars. Դա մեկ կամ երկու սուպերաստղի վրա չի թափվի. It will fall and on be on all of our heads. Կթափվի եւ յուրաքանչյուրի վրա կգնա. Hallelujah. Hallelujah. And so while they are inside. Երբ որ նրանք դեռ ներսում էին. The wind is blowing outside. Եվ քամինը դրսում էր փչում. They are filled with the Holy Spirit. Նրանք Սուրբ Հոգով լցվեցին. This is a huge manifestation of the Spirit of God. Աստծո հոգու հզոր հրճակումներ, երևալներ դա. And the city came to look. Եվ քաղաքը եկավ տեսնելու. And guess what? Եվ ինչ է կարծում, ինչ է? Somebody opened the door. Ինչ որ մեկը դուռը բացեց։ I don't know who it was. Չգիտեմ հետո վեր դուռը բացողը։ But the first man out. Սակայն առաջին մարդը որ դուրս եկավ։ Was Peter. Պետրոսն էր։ He was the chicken. Վախկոտը։ He was the one that denied Jesus. Էն Պետրոսը ով ուրացել էր Հիսուսին։ He was the scared one. Այդ վախկոտ մեկը։ He may be like you are. Նա կարող է ձեզ նման էր։ Don't look at me like that. Պենց մի նայեք ինձ. Sometimes the Lord tells us to do something. Երբեմն Տերը մեզ մի բան է ասում անել. And then we get scared. Մենք վախենում ենք. Me? Yes. No, this one. Չէ, ես մեկը թողանի. And the Lord saying I'm speaking to you. Մենք ասում ենք քեզ հետ եմ խոսում. And so he chooses Peter. Եվ նա ընտրեց Պետրոսին. And Peter steps outside. Եվ Պետրոսը դուրս է գալիս. And he preaches a sermon that can get him killed. Եվ նա մի падգամ է փոխանցում, որ այդ падգամի պատճառով նրան կսպանեին։ He says this Jesus. Այդ Հիսուսը։ Already he's ready to be killed. Այն նրան, այն Հիսուսը, որ սպանվեց, սպանեցին։ You remember the previous what do you call it? Passover. Հիշում եք այդ զատիկը, որ կար։ He says you crucified Jesus. Դուք խաչեցիք Հիսուսին. Oh my goodness, he should be now be taken to the square to be crucified. Պատկերացնում եք նրան համայաթի ընթացքում կարային վերցնեին տանեին հրաապարակ եւ նրան խաչեին. But there is a boldness that has come over him. Սակայն այդ համարձակությունն էր, որ նրա վրա էր եկել։ Something has changed. Ինչ որ մի բան փոխվել էր։ The disillusionment is gone. Եվ այդ շփոթությունը գնացել էր, հեռացել էր։ And he preaches the word. Եվ նա Աստծո խոսքն էր քարոզում. And the Bible says. Եվ Աստվածաշունչն ասում է. 3000 people were baptized. Աստվածաշունչն ասում է 3000 մարդ մկրտվեց. We are not talking about put your hand up fill in a card. Մենք չենք խոսում այն բաներից, որ ասում ենք ով է հավատում, ասենք կիսաձեռ են բարձրացնում կամ ինչ-որ ցանկ են լրացնում, դրա մասին չենք խոսում, այդ ձևի հավատք չէ. I don't know about you, but to baptize 3000 people is a lot of work. Չգիտեմ ոնց եք պատկերացնում, բայց պատկերացրեք 3000 հոգուն մկրտելը դա բավականին լուրջ գործ է. One night when I was still the pastor in a church. Մի ժամանակ մի գիշեր երբ որ մի եկեղեցում ես այդտեղ հովիվ էի. I had the opportunity to baptize 120 people in one evening. Մեկ երեկոյի ընթացքում ես հնարավորություն ունեցա 120 հոգու մկրտելու. That was hard work. Շատ ծանր ծառայություններ. These guys baptized 3000. Այս առաքյալները 3000 հոգի մկրտեցին. Alleluia. It's just amazing to see there to hear that. Հիանալի է տեսնել այդ բաները։ But for the disciples I want you to hear. Ուզում եմ լսեք աշակերտների համար։ This was a new day. Դա նոր օր էր։ It was a new dispensation. Դա նոր ընթացք էր։ It was a new era. Դա նոր ժամանակահատված էր։ No man could have organized it. Ոչ մի մարդ չէր կարող կազմակերպել այդ ամենը։ No one predicted it. Ոչ մեկը չէր կարող նախապատմել, ասել, կանխատեսել սա։ No one expected it. Ոչ մեկը չէր կարող ակնկալել։ No one was even thinking about it. Ոչ մեկը նույնիսկ չէր էլ կարող դրա մասին մտածել։ This was God. Սա
Աստված էր. God was doing something amazing. Աստված մի հիանալի բան էր անում. There was a shift in the spirit. Հոգու մեջ մի փոփոխություն եղավ. From disillusionment. Խառնաշփոթ վիճակից. To being in the river of the Holy Spirit. Սուրբ Հոգու գետի մեջի անցում. I want to say to you this morning. Այս առավոտ ուզում եմ ձեզ սա ասել. And I say it to you with a lot of authority. Եվ համարձակ իշխանությունով եմ ձեզ ասում սա. I believe we are in such a new day. Ես հավատում եմ, որ մենք այսպիսի օրվա մեջ ենք. Hallelujah. Hallelujah. You may not be expecting it. Դուք հավանաբար չեք սպասում դրան։ You may not even be preparing for it. Դու նույնիսկ չեք էլ նախապատրաստվում հավանաբար սրա համար։ You are not predicting it. Չեք կանխատեսում հավանաբար։ But I want to say to you. Սակայն ձեզ ուզում եմ ասել։ We are in a new day. Մենք նոր օրվա մեջ ենք։ Hallelujah. Hallelujah. The greatest day of the church. Եկեղեցու ամենամեծ օրը։ Is not yesterday. Երեկը չէ։ It's not what happened last week. Դա այն չէ, ինչ որ եղավ նախաճաշ շաբաթ. It's not what happened yesterday. Այն ինչ որ կատարվել է անցյալ օրը, դա չէ. The greatest moment in the church is now and tomorrow. Եկեղեցու ամենամեծ օրը հիմա է եւ վաղը. Hallelujah. Hallelujah. I want to share with you a few points. Մի քանի կետեր եմ ուզում ձեզ հետ բաժնակցել. That I think I have learned from what I've just been saying to you. Եվ կարծում եմ, որ այդ ամեն ինչը զգացել եմ, կասեմ ձեզ հիմա եկել եմ։ And you and I should apply these points to our lives. Մենք պետք է այս կետերը ես եւ դու կիրառենք մեր կյանքի մեջ։ Number 1. Առաջին կետ։ When the disciples stepped out of the upper room. Երբ որ աշակերտները քայլ արեցին դուրս եկան վերնատնից, they emerged from an old culture. Նրանք դուրս եկան հին մշակույթից։ They emerged from how they used to do things. Նրանք դուրս եկան այն վիճակից, ինչ որ նախկինում անում էին. They emerged from the struggles of the past. Նրանք անցյալի պայքարից դուրս եկան. They emerged from this hiding away. Նրանք այդ փակված, ծածկված վիճակից դուրս եկան. We this morning, my brother and sister. Այս առավոտ իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր. We too need to move away from yesterday. Մենք նույնպես երեկվա վիճակից, երեկվանից պետք է դուրս գանք. Your reference point cannot be yesterday. Ձեր բնութագրող կետերը, ձեր այն կետերը, որին որ դուք անդրադառնում եք, չպետք է անցյալը լինի. Your reference point cannot be what happened last week. Ձեր անդրադառնման կետերը ոչ թե պետք է լինեն այն, ինչ որ եղավ անցյալ շաբաթ. We all also have to come out of our old culture. Մենք մեր բոլորս մեր հին մշակութային մտածելակերպից վիճակից պետք է դուրս գանք. Our old ways of doing things. Այն հին ձևերով, որ գործել ենք, հին ձևելակերպը կերպելաձևից դուրս գանք. What is about to happen in the world? Ինչ է հիմա կատարվելու աշխարհում? Actually, what is already happening in the world? Ավելի ճիշտ է, ինչ է հիմա արդեն ընթացքում կատարվում? Is supernatural. Դա գեր բնական է. What is already happening? Այն ինչ որ կատարվում է հիմա. Is God. Աստված է գործում. My sister was saying just now. Քույրս ասաց նոր. That the country of Iran is already coming to Jesus. Որ Իրանը արդեն գալիս է Հիսուսին. I want to say that is the truth. Ես ուզում եմ ասել, որ դա իրականություն է. And we have seen the raindrops falling there. Մենք տեսնում ենք արդեն, որ այնտեղ անձրևի կաթիլները թափվում են. There needs to be more rain. Ավելի շատ անձրև պետք է լինի. But I want to say to you this morning. Սակայն այս առավոտ ուզում եմ ձեզ ասել. When the rain comes. Երբ որ անձրևը գա. It will be a deluge of rain. Պետք է հորդառատ անձրև կլինի. Therefore. Դրա համար we cannot live like we lived yesterday. Չեն կարող ապրել այն կերպերով, որ անցյալում էինք ապրում երեկ. We cannot imagine to do tomorrow what worked for today. Չեն կարող այն ամենը, ինչ որ այսօր են գործածում, անենք հաջորդ օրվա ապագայի համար, չեն կարող։ My second point. Երկրորդ կետը. When the Holy Spirit came. Երբ որ Սուրբ Հոգին եկավ,
It was like a wind. It was like a tornado. Tornadoi naman er. When I left Armenia the last time I was here. Այնքան անգամ երբ ես այստեղ եւ հեռացա այստեղից. I was in a meeting in South Africa. Հարավային Աֆրիկայում հանդիպման էի. I was telling them about our meeting in the campsite. Եվ նրանց պատմում էի Հայաստանի ճամբարում ունեցած այդ հանդիպման մասին. And the next moment a tornado took the whole roof and took it away. Եվ այդ խոսելու ընթացքում տորնադոն տանիքը այդ հանդիպման Why did I was saying, God, you are showing me this is true. I tell you something. I see fresh fire. Fresh wind. Fresh anointing. It is available. We don't have to wait for it. The Holy Spirit has already come. I tell you, God is wanting to do something amazing in our lives. And you must understand that. Otherwise, we may miss it. When the Holy Spirit came, it transformed the disciples. I look at some church members around the world. They are weak, they are intimidated. And I'm saying, when the Holy Spirit comes, it will change your life. For these disciples, that shift that happened was the start of the church. It was the birthing of the church. Now I want to say to you, we are about to see such manifestation. Մենք արդեն հեսա կտեսնենք այդ հրճակումը։ And when the Holy Spirit comes, Եվ որ Սուրբ Հոգին գա, all of heaven will be at our disposal. Եվ ամբողջ երկինքը այդ ամենը կտեսնի։ You know, I was reading a book the other day. Մի օր գիրք էի կարդում։ And it was speaking about something like this. Հետևյալի մասին էր այդ գիրքը։ We spend much of our time fighting the demons. Մենք մեր շատ ժամանակը տրամադրում ենք նրան, որ սկսում ենք պայքարել չարերի այդ հոգիների դեմ, դևերի դեմ։ But when Lucifer fell out of heaven, երբ որ Արուսիակը երկնքից նրան հանեցին, he took 1/3 of the angels with him. Իր հետ միասին նա հրեշտակների 1/3-ը վերցրեց տարա։ The good news. Բարի լուրը հետևյալն է. There is still 2/3 of the angels available. Այնպես որ երկնքում 2/3 հրեշտակների քանակը այնտեղ մեզ հասանելի է։ There's more for us than against us. Մեր համար, մեր հետ ավելին կա, քան մեր դեմ։ 2/3-ը մեզ հետ է, 1/3-ը մեզ դեմ։ Լսում եք ինձ։ I am amazed. Ես հիացած եմ։ In some of the most difficult places in the world. Աշխարհի ամենաբարդ դժվար տեղերում. Is where God is doing an amazing work. Աստված անում է հիանալի գործեր այդտեղ։ I believe what we are about to see. Ես հավատում եմ այն ինչ որ մենք տեսնելու ենք. Is the birthing of the end time harvest. Դա լինելու է վերջին ժամանակների բերքահավաքի ծնունդը. Do you know the Bible speaks of this harvest? Գիտեք որ այդ մասին Աստվածաշունչը խոսում է. There's some scriptures that I've struggled to understand. Որոշ խոսքեր կան որ ինձ համար բարդ է հասկանալ. One of them. Դրանցից մեկը հետևյալն է. The glory of the Lord Տիրոջ փառքը will cover the earth as the waters cover the sea. Կպատի ամբողջ երկիրը, ինչպես որ ջրերն են պատում երկիրը. It's the word. Դա խոսքն է, խոսքի մեջ է դա. When Jesus speaks about the end time harvest. Երբ որ Հիսուսը խոսում է վերջին ժամանակների բերքահավաքի մասին, ուրիշ բառ ասում, հունցքը, այդ է ուզում, հունցքի մասին. He says even the angels will be the harvesters. Նույնիսկ հրեշտակներն են լինելու այդ հունցքը հավաքողները.
The third thing I want to say to you about these disciples. Աշակերտների վերաբերյալ երրորդ կետերը որ կասեմ ձեզ հետեւյալն է. The harvest of 3000 people. 3000 հոգու այդ հունցքը որ կար. Was thrust on them. Thrust was thrown on top of them. Նրանց վրա կարծես գծվեց, թափվեց. You understand? Հասկանու՞մ եք։ They didn't expect it. Աշակերտները չէին ակնկալում, չէին սպասում դա. Can you imagine this morning? Պատկերացրեք այս առավոտ։ A huge wind comes to Yerevan. Երևանի վրա մի սաստիկ փոթորիկ է գալիս։ And while we're inside here. Եվ երբ որ մենք այդ ընթացքում այստեղ ենք ներսում ենք։ Yerevan is standing outside waiting to see. Եվ ժողովուրդը դրսում են կանգնած ուզում են մեզ տեսնեն երևանցիները։ And suddenly 3000 people are thrust onto you. Եվ 3000 հոգի շպրտում են ձեզ վրա։ I'm going to South Africa. Ես գնամ Աֆրիկա հարավային։ But let me tell you. Բայց թույլ տվեք հետևյալն ասեմ։ When that happens. Երբ որ դա կատարվի։ Not if. Եթե չէ։ When it happens. Երբ որ դա կատարվի։ Pastor Rafi will say to you. Ռաֆի ախպայը ձեզ կասի։ Will you please take 50 to disciple? Դուք sorry? Will you take 50 to disciple? 50 հոգու կվերցնես աշակերտելու համար։ Will you take 50 to disciple? 50 հոգի կվերցնես աշակերտելու համար։ Will you take 50 to disciple? Դու 50 հոգի կվերցնես աշակերտելու համար։ Then is not the time to say, "Ooh me!" Ժամանակ չկա ասելու ես։ You have received the word. Դու պետք է խոսքը ընդունես։ You know the word. Դու գիտես խոսքը։ You come here every Sunday not to warm the pews but to hear the word. Դու չես գալի ամեն շաբաթ օրը, ամեն կիրակի օրը նստես տեղ զբաղեցնես։ Դու գալիս ես այս խոսքի համար, դու այս խոսքը գիտես։ This harvest. Այս հունցքը։ They did not expect it. Նրանք չէին ակնկալում ու սպասում։ It was thrust onto them. Դա նրանց վրա դրվեց, գծվեց։ I want to say to you. Ձեզ ուզում եմ հետևյալն ասել։ I have been in such places. Ես այդպիսի նմանատիպ վայրերում եղել եմ։ I have seen. Ես տեսել եմ։ What happens when God moves? Ես տեսել եմ, թե ինչպես է Աստված գործում ու շարժվում։ It is fascinating. Հիանալի է, ապշեցնող է։ A little Methodist church. Փոքրիկ մի հատ մեթոդիստ եկեղեցի։ Becomes the Methodist Pentecostal church. Դառնում է մեթոդիստ Պենտեկոստալ հոգեգալստական եկեղեցի։ Grows from 50. Grows from 50 people. Աճում է 50 հոգուց, 50 անդամից. To 2,500 in 2 years. 2 տարվա ընթացքում 50-ից դառնում են 2,500. Don't limit God by your understanding. Քո հասկանալիքով Աստծուն մի սահմանափակիր. Amen. Amen. The next thing I want to say to you. Հաջորդ բանը, որ ուզում եմ ձեզ ասել. What happened with these disciples? Ինչ կատարվեց այդ աշակերտների հետ։ Դա նրանց ծրագրի մեջ չէր։ It was not on their to-do list։ Դա նրանց անելու չանելու ցանկի մեջ չէր։ It was God's agenda։ Դա Աստծո ծրագիրն էր։ God's agenda։ Աստծո ծրագիրն էր դա։ And I want to say to you this morning։ Եվ այս առավոտ ուզում եմ ձեզ սա ասել։ You must be careful։ Դուք պետք է զգուշ լինեք։ That you don't stand on the sideline when God is moving. Երբ որ Աստված սկսի գործել, դուք կողքը կանգնած դուրս չլինեք, իր հետ լինեք։ You understand there's a warning in the scripture. Գիտեք, խոսքի մեջ զգուշացում կա։ Jesus was speaking to 500 disciples. Հիսուսը խոսեց 500 աշակերտներին։ Only 120 were in the room. Սակայն սենյակում 120-ն էին։ Now I can preach for another hour. Կարող եմ շարունակել արդեն այն մյուս ժամը քարոզել։ Because my question will be. Որտեվ հարցս կլինի. Are you one of the 120 or one of the rest? Դուք այդ 120-ի մեջ եք, թե այն 500-ից պակաս մնացորդի մեջ եք։ My prayer is. Մա իմ աղոթքը սա է. That the people of God church. Որ Աստծո եկեղեցու ժողովուրդը. Is one of the 120. Մտնում են այդ 120-ի մեջ. And let me tell you. Եվ թույլ տվեք սա ասել. God always works through a remnant. Աստված միշտ մնացորդի հետ է աշխատում. My prayer is you are part of that. Եվ իմ աղոթքն է որ դուք ինքներդ համագործակցեք դրան։ Let me close by saying to you. Թույլ տվեք սրանով ամփոփելու վերջացնել։ I believe what is about to happen.
Ես հավատում եմ նրան, ինչ որ կատարվելու է։ Will be so fast, so rapid. Այն ինչ որ կատարվելու է, այնքան արագ կտրուկ է լինելու։ I believe God will throw together the old and the young. Ես հավատում եմ, որ Աստված խառնելու է հինի ծերերին եւ երիտասարդներին։ In many parts of the world we are saying the young people are here and the old people are there. Որոշ տեղերում ասում են, չէ, ծերեր օնակ մի տեղ, երիտասարդները մի տեղ։ I believe God will bring them together. Սակայն հավատում եմ, որ Աստված երկուսին, այդ երկու սերուներին միացնելու է իրար։ In a rapid move. Շատ արագ շարժման մեջ։ Now let me say something to you. Թույլ տվեք սա ասել։ You have watched the news. Դուք նորություններ եք լսում։ You have seen all the political stuff that's been happening in the West. Տեսել եք, որ արևմուտքում այդ քաղաքական այդ ընթացքները, նորություններին դրանց մասին տեղյակ եք։ People say what is this? Մարդիկ մեկտաբանում են, թե սա ինչ է։ I'll tell you what I think it is. Բայց թույլ տվեք ես ասեմ, թե ես ինչ եմ կարծում դրա վերաբերյալ։ Without talking about who the people are. Առանց խոսելու այն մասին, թե ով են մարդիկ։ It's like God has given us space. Աստված մեզ տարածք է տվել, ժամանակահատված։ To finish the job. Վերջացնելու մեր գործը։ God has given us the ability to finish the work. Աստված մեզ հնարավորություն է տվել, կարողություն է տվել վերջացնելու աշխատանքը. I will say to you this door will not ever stay open. Ասում եմ ձեզ, որ այդ դուռը միշտ չէ որ բաց է մնալու. Therefore we must take responsibility. Դրա համար մենք պետք է պատասխանատվություն վերցնենք մեզ վրա։ You must take responsibility for your neighbor. Դու կարող ես պատասխանատվություն վերցնել քո հարևանի համար։ For your suburb. Քո քաղաքացու համար։ For your town. Քո քաղաքի համար։ For your city. Քո քաղաքի մեծ քաղաքի համար։ You need to bathe it in prayer. Դու կարող ես նրան բերել աղոթքով։ You need to speak words of faith. Դու կարող ես նրան վրա հավատքի խոսքեր խոսել։ You need to start to call them in. Դու պետք է սկսես նրանց ներս կանչել, հրավիրել այստեղ։ Because what happened after this which we read. Որովհետև այն ինչ որ կատարվեց այն խոսքից հետո, որ մենք կարդացինք, is that the church grew by Acts chapter 8 to over 20,000 men. Ութ հոգու Աստվածաշնչի մեջ կարդալուց հետո գործարակելուցի մեջ 23000 մարդու հասավ իրենց քարոզած մարդկանց թիվը։ There was huge explosion in the church. Եկեղեցու մեջ մեծ աճ եղավ, մեծ շարժ եղավ։ And I want to say to you. Եվ ուզում եմ սա ասել ձեզ։ I can now take you around the world. Ձեզ կարող եմ աշխարհով մեկ պատմել։ Which I won't do because of time. Բայց ժամանակի պատճառով չեմ կարող ասել։ But it's fascinating to see what God's doing. Սակայն հիանալի է տեսնել այն ամենը, ինչ որ Աստված անում է։ That's why I am passionate about the life school. Ահա թե ինչու է իմ սիրտը խանդավառ life school դպրոցով. I'm passionate to see workers trained. Ես խանդավառ եմ տեսնելու թե ինչպես են այդ ծառայողները սովորում, ուսուցանվում. Jesus had a prayer request. Տեսնում եք Հիսուսը աղոթքի խնդրանք ուներ. He said pray. Նա ասում էր աղոթի. That the Lord of the harvest. Որ հունցքի Տերը. Will send harvesters to the field. Որպեսի հունցքի աշխատողներին ուղարկի դաշտ. And my brother sister. Եվ եղբայրներս, քույրերս. That prayer has to be answered. Այս աղոթքը պետք է պատասխանվի. We have to open the cork. Cork? The top of a wine bottle. Ահա մենք պետք է գինու այդ կափարիչը բացենք. You don't like a champagne bottle. Yes, խցան. You know if you shake a champagne bottle. Պատկերացրեք, որ շամպայնի շիշը սկսեք խմել։ And you take the top off. Եվ այդ գլուխը, որ բացեք, ինչ կլինի։ Ամբողջությամբ կթափվի, չէ։ That's what needs to happen. Ահա, սա պետք է կատարվի։ Around the world. Աշխարհով մեկ սա պետք է լինի։ So that we can receive the harvest. Որպեսզի մենք կարողանանք այդ հունցքը ընդունել։ So that we don't miss the harvest. Որպեսզի մենք բաց չթողնենք հունցքը։ One of my friends in South Africa, he farms with wheat. Մենք եղբայր ունենք հարավային Աֆրիկայում, ով որտեղ ֆերմա ունի, ծորենի, արտեր ունի։ I asked him the other day. Մի օր հարցրեցի նրան. What happens if you are 1 week late? Ինչ կլինի, եթե դու մեկ շաբաթ ուշ գործած հունցքդ սկսես։ He says I will lose the harvest. Նա ասում է, ես կկորցնեմ հունցքս։ It will fall on the ground. Գետնի վրա ամբողջը կթափվի։ Oh and listen to my plea this morning. Խնդրում եմ իմ աղաչանքը լսեք այս առավոտ։ Listen to what I'm saying to you this morning. Լսեք թե ինչ եմ ձեզ ասում այս առավոտ։ We need
thousands of people to be trained. Մենք կարիք ունենք, որպեսզի հազարավոր մարդիկ սովորեն, կրթվեն. Don't worry what they are doing. Մի մտածեք, թե այդ մարդիկ ինչ են անում, մի հանգստացեք. Just train them. Ուղղակի նրանց բերեք. Ուղղակի նրանց պատրաստեք. Because when the harvest comes. Որովհետև երբ որ հունցքը ժամանակը գա. We all have to be there. Մենք բոլորս պետք է այնտեղ լինենք. Hands on the deck. Ձեռքներս լիքը այդ ամեն ինչով։ Ready to take the harvest. Որպեսզի կարողանանք ամբողջությամբ պատրաստ լինենք այդ ամբողջ հունցքը հավաքելու։ Can you believe what I've said to you this morning as a prophetic word? Հավատո՞ւմ եք, որ այն ինչ որ ասեցի այս առավոտ դրանք մարգարեական խոսքեր են։ I was sitting there thinking, why are you doing the Daniel fast? Ներքևում նստած էի, ես մտածում եմ, ասում եմ, ինչի՞ է Դանիելի ծոմի մեջ մտնում։ Maybe it's God. Միգուցե դա Աստված է ասել։ That's wanting to sharpen your spirit. Դա ցույց է տալիս, որ դուք ուզում եք ձեր հոգին կրթեք, պատրաստեք։ That in those 21 days, right? Այդ 21 օրերը, չէ՞ ասեցիք, որ ծոմ եք անելու։ Your spirit will be sharpened. Ձեր հոգին, ասենց ասած, սրվի կպատրաստվի, զգայուն կլինի։ So that you can get your eye on the harvest. Որպեսի աչքերդ սևեռես հունցքի վրա։ Hallelujah. Hallelujah. Now let me say this to you in closing the third time. Երրորդ անգամ փակեմ խոսքս. We're standing in Armenia. Մենք հիմա կանգնած ենք Հայաստանում, Հայաստանի տարածքում. There is a special call of God on the life of this nation. Այս մարդկանց կյանքի կյանքում յուրահատուկ կոչ կա, կանչ կա. And you have been scattered in many places. Եվ դուք ծրված եք ձեր ազգը ամբողջ տարածքով տարբեր տեղերով մեկ։ And some of you are still scattering. Եվ ոմանք էլ դեռ ծրվում են։ I hear my sister is going to Canada. Լսել եմ, որ քույրս գնալու է Կանադա։ Now this morning we see one other sister going to Moscow. Բեմի վրա էլ տեսանք, որ մեկն է գնում է Մոսկվա։ But that's fine. Ոչինչ, մի նեղվեք։ This nation. Այս ազգը has a huge role to play in world evangelization. Համաշխարհային ավետարանչության մեջ այս ազգը յուրահատուկ դեր ունի. Please do not miss God. Խնդրում եմ Աստծուն բաց մի թողեք. Wait on God. Սպասեք Տիրոջը. Listen to God. Աստծուն լսեք։ Go come close to God. Աստծուն մոտեցեք։ When he tells you to do something. Երբ որ նա ձեզ ասում է մի բան անեք։ Even if it sounds stupid. Նույնիսկ եթե դա խենթ ու հիմար է հնչում։ Do it. Արեք դա։ Amen. Amen.